Շնորհակալ եմ Տիկին Ավետիսյան, ես եւս մեկ անգամ ուզում եմ վերահաստատել, որ կոռուպցիայի դեմ պայքարը կարևորագույն ուղղությունն է մեր բոլորի համար եւ ձեր բացման խոսքում նշած միտքը, որ դուք հույս ունեք, որ կշարունակվի աջակցությունը ուրեմն կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովին, թե օրենսդիր, թե գործադիր մարմինների կողմից։ Ես վստահեցնում եմ, որ այդպես էլ պետք է լինի, որովհետեւ օրենսդիր եւ գործադիր մարմիններն են հենց ուրեմն մեկնարկը տրվել այս կառույցի եւ ամեն բան անելու են, որ կառույցը ուրեմն հնարավորինս արդյունավետ աշխատի, ամեն ուրեմն գործիք պետք է տրամադրել կառույցին, որպեսզի կարողանանք պայքարել կոռուպցիայի դեմ, կանխարգելել կոռուպցիան, մինչև անցնելը նախ մի քանի հարց, որը նախորդ ուրեմն քննարկման ժամանակ հնչեց, ես ուզում եմ նաև ձեր կարծիքը այս ամենի մասին իմանալ։ Ես իմ ելույթում խոսեցի օրինակ հղումների մասին, որոնք տեղ են գտնում, մենք արձանագրեցինք, որ դրա համար կան մասնագիտական ուրեմն ծրագրեր, որոնք մոնիտորինգ են անում եւ այլն եւ այդպես շարունակ։ Դուք ինչպես եք վերաբերվում այս դիտարկումներին, ինչ նորարարություններ եք պատկերացնում, որ կարող են ներդրվել կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովի համակարգում առասարակ, որպեսզի մենք ավելի լավ եզրակացություններ ունենանք բարևարկության եւ դրանք իրոք լինեն բարևարկության մասին։ Օրինակ չլինի այնտեղ բար, ասենք, չգիտեմ, այսինչ X պաշտոնյան շահամոլա, որովհետեւ ինձ համար որպես падգամավոր, երբ որ ես եզրակացության մեջ այդ բարը տեսնում եմ, ինձ դա ինչ որ մի բան ասում է, բայց մեծապես ոչ մի բան չի ասում։ Եվ հետեւաբար ինձ հետաքրքիրա ձեր մոտեցումը նախորդ, ուրեմն, քննարկումներում հնչած դիտարկումների վերաբերյալ, հատկապես եզրակացությունների վերաբերյալ։ Սա պատասխանեք, հաջորդիվ այլ հարցեր կտամ։ Շնորհակալություն։ Եթե անդրադառնամ կրկին վերստին բարևարկության ուսումնասիրության այդ ամբողջ քննարկմանը, ես պետք է ասեմ, որ ոչ միայն ինձ համար, այլ կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովի գոնե այն գործընկերների, որոնց հետ ես շատ այդպես սերտ աշխատել եմ վերջին 3 տարիների ընթացքում, շատ կարևոր է, երբ մենք ունենում ենք քննարկումներ այն ազդագիր համայնքից, որտեղ մեր տրված եզրակացությունները տալիս են իրենց այսպես ասած ազդեցությունը, արդյունքը եւ այլն։ Եվ ես կարող եմ ասել, որ առողջ քննարկումը դա կոռուպցիայի համար եւ մեր մեթոդաբանությունների մշակման համար կարեւորագույն գործիք է եւ ընդհանրապես միջավայրի վերաբերյալ անհանգստությունները ներկայացնելը նույնպես ընդունելի է եւ քննարկման ենթակա։ Ես միայն չէի ցանկանա, որ դա լինի կետային, հա, որպեսզի որոշակի եզրակացությունների վերաբերյալ ունենանք քննարկում, որոշների նկատմամբ չունենանք, այլ ընդհանրապես ներդրված նոր համակարգի, որ կարող եմ ասել, մենք բազում միջազգային գործընկերների հետ ենք աշխատել եւ նույնիսկ իրենց շատերի համար դա նորություն էր եւ մենք հաջողությամբ դա գործարկել ենք, բայց փաստ է, որ ցանկացած նոր մեխանիզմ կամ գործիք, որը ներդրվում է, ունի լրամշակման կարիք եւ դա պետք է լինի այդ առողջ քննարկումների եւ ընդհանրապես ամբողջական ժամանակահատված հետո միջավայրի վրա ազդեցության գնահատման արդյունքում։ Այսինքն, եթե մենք խոսում ենք որոշակի եզրակացությունների մասին եւ որոշակի լրատվամիջոցների մասին, ես կարծում եմ, որ այո, այսօր դաշտը այդքան էլ մաքուր չէ եւ այդ դաշտից վերցնել տեղեկությունը դա ռիսկային է, առնվազն ռիսկային է, սակայն նաեւ կա այն օրենսդրական կարգավորումը, որը նույն հարգելի падգամավորներ ազգային ժողովի կողմից է հաստատվել եւ մենք պարտավոր ենք նաեւ այդ գործիքները օգտագործել։ Ինչ վերաբերում է թվային գործիքների օգտագործմանը եւ կիրառմանը, որպեսզի մենք նման ռիսկերը բացառենք, արդեն մեկնարկը տրված է եւ ես փակ հանդիպման ժամանակ, երբ ինձ հարցրեցին, ես ինչպիսի ազդեցություն կունենամ այդ ամենի վրա, նույն հայտարարագրման համակարգի կամ նույն բարևարկության ուսումնասիրության վրա, ես անկեղծորեն ասեցի, որ իմ ազդեցությունը շատ մեծ չի լինելու, քանի որ արդեն գաղափարը գեներացված է եւ հայտարարագրման ընդհանուր էլեկտրոնային այդ հարթակում նախատեսվում է արդեն դնել այդ նույն բարևարկության ուսումնասիրության էլեկտրոնային գործիքը, որը հուսով եմ հետագայում նաեւ արհեստական բանականության միջոցով կկարողանա այդ կարմիր դրոշակների եւ մնացածի միջոցով հանել այդ հաշվետվությունը, որի վրա մարդու գործոնը շատ քիչ կլինի, եւ կարծում եմ, որ այդ թվայնացած գործիքը նաեւ, չգիտեմ, ավելի անեղծ փաստաթուղթ մեզ կտա։ Ես հուսով եմ, որ այո, էլեկտրոնային գործիքը շուտով կաշխատի եւ մենք կունենանք այդ բարեփոխումը, բայց իմ միջամտությունը էլեկտրոնային գործիքին մեկ անգամ էլ պետք է ասեմ, որ գաղափարը արդեն ամբողջովին գեներացված է եւ իմ այսպես ներդրումը դրա մեջ շատ չի լինելու։
Շնորհակալ եմ, ես հույս ունեմ, որ ընտրվելու դեպքում ձեր ներդրումը առնվազն կարող է լինել այն, որ այդ գործիքները հնարավորինս արագ, ուրեմն ներդրվեն եւ մենք հնարավորինս արագ արդյունք ունենանք, եւ ձեր դիտարկմանը, որ չէիք ուզի, որ կետային քննարկենք, ես ձեզ վստահեցնում եմ, որ քննարկում այս կետային չի, որքանով էլ որ փորձվում է տարբեր կողմերից ֆոն ստեղծել, որովհետև համակարգի մասին հարց տալու կամ համակարգի մասին առաջարկ անելու ժամանակ մենք ստիպված ենք գնալ եւ կետային օրինակներ բերել, որպեսզի մեկ օրինակով համակարգի խնդիրները բարձրաձայնենք, ինչպես մեկ մարդու խախտված իրավունքի օրինակը բերելով մենք պատկերացում ենք կազմում մարդու իրավունքների մասին երկրում, նույն բանն էլ տեղ է, այսինքն փոքր կետից մեծ բանի մասին օրինակ ենք կազմում, եւ երկրորդ հարցս ընթացիկ հարց, այսօր շատ խոսվեց ճնշում բառն օգտագործվեց, մեր ֆրակցիայի փակ հանդիպումը, մի շարք ուրեմն մի քանի կոնտեքստում հիշատակվեց, մենք ձեզ հետ եւս ունեցել ենք նմանատիպ հանդիպում, նույն հանդիպումը գրեթե նույն տևողությամբ եւ նույն ուրեմն ոգևորությամբ, թե ձեր թե պատգամավորների կողմից, եւ ինձ հետաքրքիր է ձեր մեկնաբանությունը եւ գնահատականը ձեր եւ խմբակցության փակ հանդիպման մասին, ոչ թե բովանդակության մասին եմ խոսում, որտեղ դա փակ է, այլ մտնոլորտի տրամադրությունների, ճնշումների, միգուցե եւ այլն եւ այդպես շարունակ։ Շնորհակալ եմ։ Այո, փակ հանդիպում տեղի է ունեցել եւ պետք է անկեղծ լինեմ, չեմ կարող անկեղծ չլինել, ինձ համար անակնկալ էր այդ հանդիպումը, ես չգիտեի, որ նման ֆորմատով հանդիպումներ են լինում, քանի որ իմ առաջին փորձն է ընդհանրապես, պետք է անկեղծ լինեմ, ամբողջ ֆրակցիային, ամբողջ կազմով տեսնելը ինձ անակնկալի էր բերել։ Այո, կային հանդիպման ժամանակ սուր հարցադրումներ եւ միգուցե նաեւ սուր պատասխաններ, բայց պետք է ասեմ, որ ես դա նաև կապեցի իմ ճանաչված լինելու հետ, այսինքն ես կարծում էի, որ քանի որ ընդհանրապես տեսանելիության առումով ինձ հնարավոր չէր եղել ճանաչել, նաև խորքային այդ վերհանումների համար էր դա միտված էր դրան, բայց կարծում եմ, որ կային հարցադրումներ, որոնք շատ սուր էին, եւ կային հարցադրումներ, որոնք մի քիչ, այսպես ասած, ինձ տարակուսանք առաջացրեցին իմ մեջ, օրինակ, երբ որ ես հորդորեցի ինձ հասանելի չեղած փաստաթուղթ չբարձրաձայնել, քանի որ ես գործառույթի առումով այդ ինֆորմացիան կրող անձը չեմ, բայց շարունակվեց, դա մի քիչ ինձ մոտ տարակուսանք առաջացրեց, բայց ճնշումների մասին բնականաբար պետք է ասեմ, որ ճնշումներ չեն եղել, ընդհանուր առմամբ միգուցե ես եմ շատ հուզված եղել, որովհետև առաջին անգամ էր իմ մոտ այդպիսի հանդիպում, եւ չեմ կարող անկեղծ ասել, որ այո, անակնկալ էր ինձ համար։